Թբիլիսիս Ինտերպոլիսը դա շինական սակմետա սամինիստրո սապատրուլո պոլիցիս դեպարտամենտիս սասասրո սամիգրացիո կոնտրոլի սամարդուլոս սարպիս թանամշոմլեպ մա էրտովլիվա չատարեպուլի խոնիսիևը բիշետեկատ դոկումենտեպիս կաղ ալբեպաս սխեղուլիս մձիմը դազիանեպս դա տավիսուկլեպիս աղկվետաս գոլիս խմապս։ Ամջամատ դակ ավեպուլիս մի մարդ կանոնիտ գատվալիս ծինեպուլի ծինասը էկստրադեցիո պրոցետուրեպի մեմ դինարեոս։ Շինանոս ակտը սամինիստրոս Սապատրոլո պոլուցիս դեպարտամենտիս սասասրոս ամիգրացիո կոնտրոլիս Սամարդոլոս Սարպիս թանամշրումունթան էրթատ վիզբադենիս Ինտերպոլիս միերը ձեպնելի դուրկետիս էրսպուլեկիս մոկալակե դավակավետ։ Դակայովուս բրալի էդեպա գերմանիս Սիսխրիս Սամարդիս